Երևանում Դալմամոլի հարևանությամբ նախատեսվում է կառուցել հայկական գյուղ ազգագրական թաղամաս։ Նախագիծն իրականացնելու է Դալմա Ինվեստ ընկերությունը։ Թաղամասը կներառի Հայաստանի տարբեր շրջանների ավանդույթներով ճարտարապետությամբ կառուցված բնակելիտներ, հյուրատներ, արվեստի ցուցասրահներ։ Ծրագիրը կարժենա 100-150 միլիոն դոլար։ Այս ծրագրի իրականացման աջակցում են Հայաստանի կառավարությունն ու Հայաստանի զարգացման հիմնադրամը։ Ինքը սեփական հողի վրա, սեփական տարածքի վրա սեփական բիզնես է։ Տրամաբանությունը այն է, որ այդ հողը օպտիմալ օգտագործվի, ոչ միայն զուտ բիզնես լինի, այլ տուրիզմի զարգացմանն էլ նաև օգնի, այդքանով էլ Հայաստան զարգացման հիմնադրամ եւ կառավարությունը ունենք մեր մասնակցությունը եւ ունենք մեր գրավչությունը այս պրոյեկտի։ Ավակյանը շեշտում է, թաղամասը հատկապես զբոսաշրջային իմաստով կարող է գրավիչ ու օգտակար լինել։ Այն լինելու է Երևանում Հայաստանի տարբեր շրջանների ճարտարապետություն եւ մշակույթ ներառող տարածք։ Հայաստան եկածող տուրիստը միջին 3 օր է այս պահին։ 3-4 օր մոտավորապես, որ միջինում այդքան օր է մնում Հայաստանում։ 3-4 օր բավարար չի, որ նաև գնա Գյումրի, որ նաև գնա Վանաձոր, որ նաև գնա Գորիս։ Պետք է երկարաձգենք այդ անելու համար։ Ասում եմ, գալիս է Երևան, զբաղվում է, տեսնում է Գորիսի մշակույթը, տեսնում է համտես անում, այցեքարտի նման Գորիսի, այնուհետև ինքը ավի շահագրգռված է լինում, որ երկար մնա եւ գնա Գորիս։ Իսկ ինչու նման թաղամասի կառուցումը չի կատարվում Երևանից դուրս։ Սա սեփական հողի վրա սեփական բիզնես է, բիզնեսմենը ինքնա ներդրող, ինքնա որոշում որտեղ դնի է բիզնեսը։ Կառավարությունը չպետք է բիզնեսին միջամտի։ Վերջերս Հայաստանում էին կառուցապատման մրցույթին հայտ ներկայացրած 4 միջազգային ընկերությունների ներկայացուցիչները։ Նրանք շրջայց են կատարել ծանոթացել տարածքին։ Այդ 4 ընկերությունը այս պահին տենդերային փուլում են, իրանք մասնակցում են տենդերի։ 4-ն է տալու են իրանք կոնսեպտը, որը հիմա վրա դա ներդրողը կորոշի որ կոնսեպտն է իրան ավելի ձեռնատու, եւ ըստ այդմ կշարունակենք այդ մի ընկերության հետ համագործակցել ավելի երկար ժամկետ, որ ստանանք արդեն ճարտարապետական լուծումները, էկոնոմիկան իրանք ստանանք, որ արժեքին բան ինչ լինի, վարձույթովա թե վաճառքովա թե ոնց է ձևավորվում բիզնես մոդելը, իա։ Հայաստանի զարգացման հիմնադրամի տնօրենն ասում է, որ հայկական գյուղի ծրագիրը շահութաբեր է եւ կան շատ ներդրողներ, որոնք ցանկություն են հայտնել ներգրավել դրանում։ Իրականության մեջ փաստացի է, եթե բիզնես տեսակետը նայեք, Դալմա որպես մոլ, իա շրջանառություն եւ տրաֆիկը մարդկանց այնքան բարձր է, որ ինչ էլ չդնես, փող կաշխատի տեղ։ Սա բիզնեսի տեսակետից տրամաբանական է, որ շատ հետաքրքրված են, շահագրգռված են, որ իրանք մասնակցեն։ Կան տարբեր ներդրողներ, որոնք հետաքրքրված են, բայց կոնկրետ որները դրողը վերջում կհայտնվի, դեռ պարզ չի։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Նարեկ Սարգսյանն ասում է, նման թաղամաս Երևանում ունենալու գաղափար եղել է վաղուց։ Նախկինում այդպիսի ծրագիր խորհրդային ժամանակ ձորագյուղում են սկսել, բայց դա կիսատ մնաց։ Անմիջապես կամուրջի ձախ հատվածում հաղթանակի։ Հիմա Դալմայում եւ դա շատ լավ արձագանք ունի եւ մեր դրողներ կան եւ ծրագրի վրա հիմա աշխատանքներ գնում են։ Զոնինգի գոտեորման նախագիծն է մշակվում։ Այնտեղ հրապարակներ կլինեն, այգիներ կլինեն, շատրվաններ կլինեն, խոշոր համերգներ կազմակերպեն։ Արմեն Ավակ Ավակյանն ու Նարեկ Սարգսյանն ասում են, որ հայկական գյուղի կառուցապատումը կսկսվի եկող տարի։